իմ արածների համար ոչ մի անգամ չեմ թաքցրել, առավել ևս դրա համար բոլոր այս քննարկումները, բոլոր այս մեղադրանքները ես ինձ համար նույնիսկ վիրավորել եմ։ Ես բացարձակ կապ չունեմ այս քննարկումների հետ, բացարձակ չեմ ճանաչում այդ մարդկանց, իմ մասին այսօր խոսողները։ Առաջին անգամ մեկ անգամ Արժումանին տեսել եմ մարդու նիստի ժամանակ, իսկ այն մարդիկ, ովքեր արտասանում են լինելու, նրանք ինձ ոչ մեկ են համարվում, ոչ թե ստուգում։ Նրանք, իրենց կանայք, իրենց երեխաները իրավունք ունեն զբաղվել ցանկացած գործունեությամբ։ Նրանց միակ պարտականությունը պատվով կատարել այն հանձնարարությունները, որը մենք դնում ենք իրենց առաջ։ Դրանից դուրս բոլորը իրավունք ունեն ցանկացած գործունեությամբ զբաղվել, ինչը որ վերաբերում է կայծակ թիմին, դե նույնիսկ գործել այնպիսի աբսուրդ է, որ ոչ մի մարդ նույնիսկ չեմ ճանաչում, չեմ էլ լսել դրանց մասին, ում մասին խոսքը գնում է և դատախազը այսպես եռանդով պնդում է, դրա համար ես ասեցի, որ ինքը շարունակի գնալ հայկական նիստերում և առնչի իրականության։